Արցախի հարցը չի ավարտվի, որտեղ արդեն 22 տարի է մեր Արցախի հարցը սենց է։ Լինում է խախտումներ, կրակոցներ, բայց այս պատերազմը եղավ 22 տարի ընդմիջումից հետո։ Հիմա ընթացքում ինչ կլինի, չեն կարող ասենք։ Կախված է մեր կառավարությունից, մեկ էլ իրանցից։ Իրանք են որոշելու։ Մենք զինվոր ենք գնում ենք ծառայելու, մեր ազգը պահելու, մեր գործը հետա, մենք մեր գործը հաճույքով, հպարտությամբ կատարում ենք։